Իրավապահ մարմինները չեն կարողանում հետ վերադարձնել Աննա Հակոբյանին պատկանող շուրջ 4 միլիոն արժողությամբ տարբեր տեսակի ոսկեզարդերը։ Բանն այն է, որ նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության վարչապետին հատկացված կեցավայր մուտք գործած անձը ոսկեզարդերը գրավադրել է գրավատանը և ժամանակին չի կատարել պարտավորությունները։ Գրավատունն էլ այն վաճառել է։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնաբերել է գրավատունից այն գնաց քաղաքացուն, որն էլ խոստովանել է, որ ինքն էլ գնաց ոսկին վերավաճառել է, ու այսպես իրավապահները չեն կարողանում հետ վերադասնել վարչապետի ընտանիքին պատկանող ոսկյա զարդերը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը 3 տարի անց նոր հանգամանք էր հայտնում 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի շենքերում եւ պետական նշանակության այլ օբյեկտներում ու հասարակական վայրերում բռնություն գործադրելով ջարդ իրականացնելու դեպքերով։ Նախաքննության պարզվել էր, որ Տիգրան Պ-ն 2020 թվականի նոյեմբերի 10-ին ժամը 3:00-ի սահմաններում գնացել էր Երևան քաղաքի Զորապի 74 հասցեում գտնվող Հայաստանի Հանրապետության կառավարական կեցավայրի մոտ և միացել այնտեղ հավաքված զանգվածային անկարգության մասնակիցներին։ Տիգրանը քայլել է դեպի վարչապետին հատկացված առանձնատուն, մուտք գործել վարչապետ Նիկոլ Փաշինյանին հատկացված առանձնատուն, որից հետո զանգվածային անկարգության մի շարք մասնակիցների է ներս է մտել առանձնատան երկրորդ հարկում գտնվող ննջասենյակ, բացահայտ հափշտակել է վարչապետի կնոջը Աննա Հակոբյանին պատկանող առանձնապես խոշոր չափերով 3,920,000 դրամ արժողությամբ տարբեր տեսակի ոսկյա զարդերը, այդ թվում զարդատուփի մեջ գտնված ոսկյա ժամացույցը, շղթաները, կախազարդը և ապարանջանը։ Դրանից հետո Տիգրան Պ-ն իր կողմից բացահայտ հափշտակված վերոնշար զարդերը գրավադրել է գրավատանը։ Տիգրան Պ-ն կալանավորված է և փաստ է մեկ բան. Իրավապահ մարմինները գործը բացահայտել են, բայց չեն կարողանում գտնել և վերադարձնել վարչապետի ընտանիքին պատկանող զարդերը։